Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսենք նիստի աշխատանքները, խնդրում եմ առաջարկներ, եթե կան կամ կարծիքներ օրակարգի վերաբերյալ, եթե չկան, առաջարկում եմ քվեարկենք օրակարգը հաստատելու վերաբերյալ, համեցեք, պարոն Ավանեսյան։ Չգիտեմ, ընդհանրակարգով ճիշտ եմ ասում, թե չէ, բայց չզեկուցվող հարցերից մեկում, մասնավորապես 30-րդ հարցում, տեխնիկական դիտարկում կա մի հատ, որը խնդրում ենք թույլ տալ աշխատել ու նոր ստորագրման ներկայացնել։ Շատ լավ, ձեր ներկայացրած վերապահումով առաջարկում եմ օրակարգ քվեարկել, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չկա, շնորհակալություն։ Քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, կան առաջարկություններ կամ կարծիքներ չզեկուցվող հարցերի վերաբերյալ, եթե չկան, դնում եմ քվեարկության, ովքեր են կողմ, շնորհակալություն։